Յուրաքանչյուր 7 տարին մեկ անգամ Մայրաթորի Սուրբ Տրթատ բացխորանում տրվում է Սրբալույս Մironոշնության արարողություն։ Աշխարի տարբեր անկյուններից Մայրաթոր Սուրբ Էջմիածին են ժամանում բազում ուխտավորներ։ Ինչպես նախորդ երկու անգամ, այս անգամ ևս Մironոշնությունը կատարեց Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը։ Գարեգին II վեապարային երջանիկներից է, որ կարողացել է հասնել 3-ին, եւ մենք հույս ունենք մեր աղոթքներով եւ մեր ժողովրդի աղոթասատությամբ, որ դեր երկար տարիներ վեապար հայրապետը կարողանա Միրոն օրնել։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի միաբան Տեր Զաքարիա Վարդապետ Բաղումյանի խոսքով Միրոնը հայազգի ապրելու եւ գործելու խորհուրդն ունի։ Ըստ ժողովրդական ըմբռնման հին եւ նոր Միրոնների միախառնման պահին Միրոնի կացան սկսում է եռալ։ Խորհուրդն այն է, որ մենք ամեն անգամ նոր Միրոնի մեջ լցնում ենք Սուրբ Գրիգոր Լուսավորչի օրնած Միրոնը։ Ավանդության համաձայն այդ Միրոնը Քրիստոսը տվել է Սուրբ Թադեոս Առաքյալին եւ դարեր հետո տեսիլքի միջոցով գտնվել է, այնուհետեւ լուսավորիչն այն խառնել իր առաջին Միրոնին։ Հնի խառնումը նորին խորհրդանշում է այսօրվա հայ մարդու կապը մեր նախնիների առաքելական ժամանակաշրջանի հետ։ Միրոնով ենք օծում մեր եկեղեցիները, Միրոնով են օծվում սրբապատկերները եւ այն ամենը, ինչ որ մենք օգտագործում ենք եկեղեցու մեջ։ Ամենայն հայոց վարդապետի տնօրինությամբ Մայրաթոր Սուրբ Էջմիածնից դուրս բերվեցին Սուրբ Գեղարդը, Գրիգոր Լուսավորչի աճը եւ կենաց փայտիկով խաչ մասում քարանը։ Սուրբ Գեղարդն այն Իզակի ծայրն է, որով հռոմեացի զինվորը խաչի վրա խոցեց Քրիստոսին։ Ավանդության համաձայն հեղինե Թագուհին գալիս է Երուսաղեմ եւ գտնում Քրիստոսի խաչը, որպես հիշատակ նրան են նվիրում Սուրբ Խաչի մասունքից մի հատված։ Միրոնօրհնության բունարարողությունից առաջ Միրոնը 40 օր շարունակ պահում է Մայրաթորի ավագ խորանին։ Բունարարողության նախորդին եկեղեցին հսկվում է, որից հետո հաջորդ օրը սկսվում է Սրբալույս Միրոնի արարողության կարգը։